պատմահայր խորենացին է։ Իսկ ով է քնած քերթողահոր գրկում սաղմի դիրքով։ Նա, ում երազներում սահող պատկերները լուսաբացին մարմին էին առնում և դառնում կամուրջ այ ժողովրդի անցյալի և ապագայի միջև։ Երեխություն, մի հարցի կպատասխանեք, քանդակագործ Կարլեն Նուրիջանյանին ճանաչում եք։ Չէ, մեռնեմ սրտիդ։ Ծանոթ եք քանդակագործ Կարլեն Նուրիջանյանին։ Ոչ։ Քանդակագործ Կարլեն Նուրիջանյանին գիտեք։ Ոչ։ Ոչ։ Կարլեն Նուրիջանյանի քանդակները ձեզ ծանոթ են։ Ցավոք ոչ։ Անկեղծ ոչ։ Ոչ։ Չէ։ Ժամանակը հետևում է թողնում ամեն ինչ ու ջնջում անթիվ գրված ու անգիր պատմություններ։ Նրա անունն էլ շատերին հայտնի չդարձավ, գրքեր չգրվեցին ու ֆիլմեր չնկարահանվեցին։ Այդպես էլ կոչումներ չստացավ ու նույնիսկ փողոց չկոչվեց նրա անունով։ Նրա համար կոչումներ եղան իր կերտած արձանները՝ ուժեղ, ինքնատիպ, հզոր, Հայաստանի իսկական խորհրդանիշեր։ Քանդակագործի շնորհը նրանում ձևավորվեց դեղևս մանկուց, երբ Նուրիջանյանն այդ տարիքում հացի միջուկից կենթանիներ է պատրաստել։ Հայրը Արսեն Նուրիջանյանն էր, քարտաշ, զարդագործ, որ հոգատար վարպետությամբ ստեղծել է Հանրապետության հրապարակի քիվերն ու զարդաքանդակները, հայկական ավանդական նախշերով, բերք ու բարիքի բարձրաքանդակներով գոտևորել շենքերը։ Գեղեցիկի յուրահատուկ զգացողությամբ քարտաշ վարպետի ընտանիքում հասակ էր առնում մոնումենտալիստը, որ քարի ու ժայռի մեջ պատկերներ էր տեսնում, ու հետո պիտի մարմին տար մտքում ծնված այդ պատկերներին։ Ու Նուրիջանյանը այն մարդն էր, որ ինքը մոնումենտալ աշխատանքները զգում էր, նա գիտեր, ոչ բոլոր քանդակագործներն են, որ կարող են մոնումենտալ աշխատանք անել, բայց Նուրիջանյանի մոտ արդեն ինքը գիտեր, իր գործը որ արել էր, արդեն նա գիտեր, ինչ քաշապահելու, ինչ տարածության, տես, բանը, տորքանգեղի քարը, ինքը կարար ավելի փռված, ավելի մեծ անել, չէ, բայց ինքը հաշվարկեր, պարուսը, քամիները այդ կողմից ուժեղա ձորից գալիս, նա գիտեր, որ արցանը, ախր, չէ, որ դա պիտի պահի։ Եվ այդ հաշվարկը մոնումենտալ, ոչ բոլոր քանդակագործներն են կարողանում այդտենց բանել։ Սարկեին այդ մոնումենտալ արձաններ դնեին։ Իսկ Նուրիջանյանի մոտ դա կար։ Նուրիջանյան քանդակագործն ինքնափոփ էր։ Պատմում են, որ հաճախ մեկուսանում էր շաբաթներով փակվում արվեստանոցում ու աշխատում։ Տենց այս բակից այս կողմից մտնում ենք եւ այստեղ արվեստանոցների շարք էր, որից մեկը հենց Կարլենի արվեստանոցներ այս շարքում։ Ինքը չէր սիրում, որ կողմնակի մարդիկ մուտք գործեն իր արվեստանոց, մեծամասամբ իրեն ճանաչում էին որպես մզիկ։ Դե ես որ մտա արվեստանոց, իհարկե ես ինձ թույլ չէի տալ, որ ասեմ մզիկ, իր մտերիմ ընկերներն էին ասում, բայց իր բնավորության մեջ, ինչքան ես հիմա հիշում եմ և այնտեղ կայ արվեստանոցում, նա այդ բնավորությունը ուներ։ Ինքը շատ շոտկի մարդ էր Նուրիջանյանը և ճիշտ է, իրան որ ասում էին մզո էին ասում, ինչ որտեղ այդ իր բանի մեջ բռնում էր, էլի այդ խարակտերի մեջ, որ ինքը իրոք տենց էր մզալեն, կգար այնց հաշվարկներով, բանով։ Քանդակագործի լայն ու բազմաշերտ թեմաներում օթողային մեծածավալ ստեղծագործությունների միջով անցնում են Նրբիրան հայուհին, հյուրերին դիմավորող արև նվիրողը ծաղկաձորում և բերքը ձեռքերում Վսեմ հայուհին Դիլիջանում։ Կարլեն Նուրիջանյանը կերտել է հայ կերպարը իր առասպելական քանդակների մեջ և քնարական այդ կնոջ կերպարը ներկայացնելիս նա ամեն մի քանդակում, ամեն մի ստեղծագործության մեջ փորձել է ներդնել հայի տեսակը, հայի գենը։ Ամեն մի թեմա, ամեն մի այսպես սյուժե, ամեն մի գաղափար ունի իր արտահայտչալ լեզուն, մանավանդ քանդակագործության մեջ, երբ որ քանդակագործության խնդիրները այնքան սուղ են, այնքան ամփոփ են,
որ այդ ամփոփության մեջ պետք է արտահայտել, ուրեմն ինչքան կարևոր է արտաքին ձևը, ինչքան կարևոր է մեկնաբանությունները, ինչքան կարևոր է ինչպես անելը։ Նուրիջանյանը բազմաթիվ մոնումենտալ դեկորատիվ հուշարձաններ հեղինակեց, բայց սերունդներին ուղղված վարպետի գլխավոր պատգամը հայոց պատմավիպական հերոսների կերպարներն էին, նրանց քարեղեն անմահացումը։ Ես չգիտեմ, թե իր մոտ ինչպես հասունացավ կամ ինչպես ճառագայթեց, ինչպես լուսավորեց այդ թեմաները, հայրենասիրական թեմաները, երևի թե հայ ժողովրդի զարթոնքի տարիներն էին կամ հետո պետք է գային այդ տարիները, բայց Կարլենը արդեն ձեռնամուխ էր եղել հայ էպոսների հերոսների կերպարանավորմանը։ Նրա մեջ հայրենասիրությունը շատ ամուր էր նստած։ Երևի պատահական չէր, որ հենց դիպլոմային աշխատանք իրականացրեց Մովսես Խորենացու արձանը, միջնաշխարհիկ աշխատանք, իր հանճարեղ հատկությունները առաջին անգամ ի հայտ եկան այդ ժամանակ։ Նա փափագում էր ստեղծել առասպելների այգի, բարձրադիր, ծառաշատ ճեմուղներով մի պուրակ, որտեղ խրող դարձանները կպատմեին մեր ոգու, պայքարի, ապրելու կամքի ու հույսերի մասին։ Ուտե պիտի լիներ մեր առասպելական հերոսների ալեյան, պիտի լիներ։ Դա ինչ որ որոշել էին, ուրեմն բանում դնեին Մալաթիա Սեբաստիայի այդ բանում, հետո որոշեցին Մասիվի այս այգին, որ կա, այդտեղից սկսվեր, մի ոտը լիներ փողոցի մի կողմը, մյուս ու մեքենաները տակով անցնեին, ինքը հսկա, արցանը պիտի լիներ։ Սակայն իր ժամանակին հազիվ թե դա իրականանալի լիներ, այդտենց մեծությամբ, այդտենց որպես ռոդոսային քանդակ, նա հազիվ կարողանում էր, կարողացավ այս մեծությամբ այս գործերը իրականացնելու։ Լինելով խիստ գաղափարախոսական երկիր, պետք է ասել, որ յուրաքանչյուր հայի մեջ կար հայրենասիրությունը, անկախ զբաղեցրած պաշտոնից, սկսած Կենտկոմի առաջի քարտուղարից, վերջացրած ռուսակցական յուրաքանչյուր գործիչ, հիմնականում բոլորի խորքում, ներսում, սրտի ներսում կար ազգանվեր աշխատանք, ազգասիրությունը, ամեն մեկը տեսանելի կամ անտեսանելի ձևով ուզում էր ինչ որ մի բան առած լիներ մեր հայրենիքի պատմությունը պահպանելու համար։ 60-ականները բեկումնային էին խորհրդային Հայաստանի պատմության մեջ, ըմբոստ սերնդի ժամանակաշրջան էր։ Ծիծեռնակաբերդում կառուցվում էր առաջին համաշխարհային պատերազմում հայ ժողովրդի զոհերի հուշարձանը, բոլորն էլ գիտեին, հայոց ցեղասպանության զոհերի հուշարձանն է։ Գրականության մեջ ձևավորվում էր խիզախ գեղարվեստական խոսքը, սովետահայ մշակույթը կարծես փորձում էր դուրս գալ համահարթեցումից և գոնե մի փոքր հայերեն շնչել։ Առաջնագիծ է նետվում նաև Դավիթ Բեկի ժառանգը, համոզված, որ իր առաքելությունն էլ մեր հերոսապատումները գալիք սերունդներին փոխանցելու մեջ է։ 60-ական, 70-ական թվականները հայ կերպարվեստի ամենաբուռն շրջանն են եղել, կարող եմ ասել, և այդ շրջանի կարկարուն ներկայացուցիչներից մեկը եղել է Կարլեն Նուրիջանյանը, ում ստեղծագործությունները Հայաստանում կարելի է տարբեր տեղեր տեսնել, զմայլվել և հասկանալ, թե ինչ լուրջ քանդակագործի հետ գործ ունենք։ Վահագն Վիշապաքարն առաջինն էր հայկական առասպելապատումից, որ մարմին առավ Նուրիջանյանի ձեռքով, 1968 թվականներ։ Կարլեն Նուրիջանյանի եղբայրը, Վահագն Նուրիջանյանը, մեր պարի պետական անսամբլում էր պարում, մենք միշտ հանդիպում էինք իրենց տանը Նորքում, ինքը միշտ գալիս էր այդ ֆիլհարմոնիա, նստում էր, միշտ նայում էր, և մի օր այդ նայելուց թիրախը ոնց որ ես դարա, ասեց պետք է քանդակ անեմ, Վահագն վիշապաքարը, ասեց, ուզում եմ, որ դու լինես բնորդը, ասում, ինչ պետք է անեմ բան, ասեց, կանգնես, սկսեց քանդակել, բան, այտենց
Երևի մեկ ամիս այդտեղ տևեց համարը, ուրախանում եմ էլ, հիշատակ էր, մեծ հիշատակ։ Երեխայի, բայց հիշում եմ խոսքերը մեծերի, ասում էին, քոչարը մասնակցել է բացմանը եւ ասել է հիմա կարող եմ ես հանգիստ մահանալ, որտեղ կա այսպեսի քանդակագործ Կարլեն Լուրիջանյան։ Քերին դրանով շատ էր հպարտանում, միշտ դրա մասին խոսում էինք ու մեծ հպարտությամբ հիշում էր այդ մեծ վարպետի խոսքերը։ Իհարկե նրա ստեղծագործությունների մեջ ինձ համար գոնե որպես քանդակագործ առանձնանում են երկուսը, մնում են որպես այսպես ցայտուն մի փայլատակող փարոսի նման մի բան՝ Վահագն Վիշապաքաղը եւ Հայկ Նահապետը։ Ըստ հեղինակի մտահղացման, առասպելների այգու մութն ազդարարող արձանախմբում Հայոց Նահապետի լայնադիր ոտքերի տակ պետք է Ասորեստանն ու Բաբելոնը խորհրդանշող առյուսների գլուխներ լինեին, բայց նրա երազանքն ավելին էր, քան խորհրդային իշխանությունների բացած թվացյալ լույսի դուռը։ Նուրիջանյանական հայաշունչ օլիմպոսը չպիտի կառուցվեր։ Գուցե երկ կար, գուցե կուսակցական վերնախավի առջև խոնարհվել էր պետք, բայց դա իրենը չէր։ Կարլեն Նուրիջանյանը հրաժարվեց։ Նուրիջանյանը միակ մարդն էր, որ Լենին չէր քանդակել։ Կոմունիստական հասարակարգի ոչ մի հերոսի չէր մարմնավորել։ Չկա այդպես բան։ Ինքը իր ամբողջ բանը այս մեր առասպելական բաներն էր, հերոսներն էին։ Այն ժամանակվա ղեկավարները խնդրում էին, ասում էին Կարլեն, ընդունվիր կուսակցության շարքերը, որ ժողովրդականի կոչում ունենաս, որ հնարություն ունենաս ամբողջ աշխարհում մեր սփյուռքայությունը մեծ պահանջ ուներ նրա հետ հանդիպելու, շփվելու։ Ինքը ասում էր, չէ, ես չեմ ուզում ձեր սուտ կուսակցությունը, ես ծառայում եմ իմ ազգին, իմ ժողովրդին։ Արդեն պատրաստ էին դրդհատարկայի և տոր կանգեղի հզոր արձանները, բայց կուսակցական վերնախավի դռները չբացվեցին։ Քանդակագործը չհանձնվեց, ժամանակն անցնում էր և անշունչ ապարները վարպետի ձեռքերում շարունակում էին աներևակայելի մարմնավորումներ ստանալ։ 60-ականներին Երևանը ընդարձակվում էր լայնությամբ և դեպի վեր։ 1972 թվականին նորաստեղծ խորհրդային շրջանի, ներկայիս նոր Նորքի առաջին քարտուղարը նշանակվում Պավել Սաֆյանը։ Նրա կառավարման տարիներին նոր Նորքը դարձավ Երևանի ծաղկուն թաղամասերից մեկը։ Հայրենանվեր պետական գործիչը խորը ակնածանքով էր վերաբերվում Նուրիջանյանի արվեստին, և Երևանի ամենաբարձրադիր թաղամասը, նոր հիմնադրված նոր Նորքը դարձավ Նուրիջանյանի գլուխգործոցներից Հայկ Նահապետ ու Տորք Անգեղ կոթողների պատվանդանը։ Բայց մինչ այդ արցանները քաղաքով մեկ երկար ճանապարհ անցան։ Ընձակոպ Հայկ Նահապետը մի որոշ ժամանակ Մոսկվա կինոթատրոնի մոտ էր տեղադրված։ Վիշապաքաղ Վահագնը Լենինի պողոտայում Արգիշտի սրճարանի դիմացի մայթի պուրակում։ Թափառական կյանք ունեցավ Վահագն Վիշապաքաղի արձանը։ Տարբեր տեղեր դրվեց, կարծում եմ, որ վերջապես ինքը հանգրվանեց շատ Էշմիածնի խճուղու վրա դեպի Եռաբլուր հետևի մասում, և խորհրդանշական է այդ իմաստով։ Սաֆյանի ղեկավարությամբ ընդամենը մեկ գիշերում բազմաթիվ խոչընդոտներ հաղթահարվեցին, և Հայկ Նահապետի արձանը տեղափոխվեց նոր Նորք, ու քաղաքի տարբեր վայրերում տեղադրվել տեղափոխվելուց հետո վերջապես գտավ իր հանգրվանը։ Առավոտյան մնում էր զեկուցել քաղսովետ, շրջանում արձան է տեղադրվել։ Ժամանակներն էին այդպիսին, կարգն այդպես էր։ Նոր Նորքը սրտաբաց ընդունեց նաև Նուրիջանյանի տորք անգեղին։ Նախատեսված էր արձանի հարակից ձորակը ջրով լցնել և ջրի վրա նավակներ կայանել, որ ամբողջանար առասպելական հայտնի դրվագը։ Տորքը թշնամական նավերի վրա ժայռեր է նետում, սակայն համարձակ այդ մտահղացումն էլ մնաց անկատար։ Իմ հիմնական հիշողություններն ու երևի էմոցիաները քանդակների հետ կապված մանկական են, որտեվ երեխա ժամանակ միշտ հիշում եմ, որ ես մասիվով եթե պիտի անցնեի, որը հաճախ չէր, բայց ես միշտ սպասում էի, որ այդ քանդակը պետք է տեսնեմ։ Ինձ թվում է դա շատ կարևոր է, որ հայ ազգը տեսնի և մեծանա այդ պատկերներով հերոսական, որ մենք ուժեղ ենք և կարող ենք ուժեղ լինել և ինչին պետք է ձգտենք, և ինքը հայի երևի ուժը մեջը դրած, այն լավ կողմի ուժն է մեջը, ինձ թվում է պատկերված, և
Ինձ մը կարևոր է, որ երեխաները մեծանան այդ տեսնելով, թե ինչին է պետ ձգտել, և ոչ միայն ֆիզիկապես, այլ հոգեպես, և որպես ազգովի ընդհանուր, որպես հասարակություն, և այլն, ինձ թվում է հերոսները հենց դրա համար են, ու դրա համար են հերոսներին պատկերում այդպիսին. Եվ Կարլեն Նուրիջանյանը իր թողած ժառանգությամբ այն երջանիկներից է, որ այսօր հայ քանդակագործության մեջ դեռ Կարլեն Նուրիջանյանի մասին դեռ երկար կխոսվի։ Շատ կցանկանայի, որ Կարլեն Նուրիջանյանի ստեղծագործությունները ավելի ներկայանալի վայրերում տեղադրվեին, քանի որ նրանք շատ մեծ ոգեշնչում ունեն իրենց մեջ։ Խորհրդային տարիներին քչերը գիտեին, որ Կարլենն անձամբ է հետևել արձանների տեղադրմանը ու կարևորել, որ հայկի լայնալիչ աղից արձակված նետն ու տոր քանգեղի ձեռքի ժայռաբեկորն ուղված լինեն դեպի Թուրքիա։ Կարլեն Նուրիջանյանը 70-ական թվականներին մի հոյակապ արձան ստեղծեց Զորավար Անդրանիկին։ Ոչ մեկ չէր կարող իրավունք ունել բարձրաձայնել նրա անունը տալ, նրա անունը տալով կամ նրա մասին խոսելով մարդիկ կարող էին ունենալ բավականին լուրջ ընթրիներ, պրոբլեմներ։ Բախեր կբռնեն, դու երեխաներ ունես, բան ասի, դու Անդրանիկի համար կարելի է մի երկու տարի էլ նստել բանտ, հիմա ինչը մեր հերոս Անդրանիկի համար, ասեց մենակ գիշերները պիտի աշխատես, ցերեկները այդտեղ չի թույլատրվում, հանգացքան կբռնեն բանկաներ, մի հատ լքված կատյելնի էր, այդ կատյելնիում սարքեցինք 15 վարտալ, ու մի օր գիշերը իրանք տանում են այդ կիսանդրին, ու տանում են վերին Սասնաշեն գյուղ, գիշերով կապը կտրում են, գյուղացիները կանգնում են, ճանապարհը փակում ու այդ գործը դնում են։ Ես իմ քերուն շատ էի սիրում ու իմ ողջ մանկությունը անցել է իր արվեստանոցում, դասերից հետո միշտ գնում էի իր մոտ, արվեստանոց օգնում էի ու միասին երկար-երկար ժամանակ էինք անցկացնում։ Ցավոք սրտի հիմնականում հանճարները ապրեն իրենց կյանքը աննկատ, իրենց մահից հետո նոր դարձել են հայտնի, այդպիսին կարծում եմ իմ սիրելի քեռն էր։ Կարլեն Նուրիջանյանը հանճարեղ քանդակագործ էր։ թվականի փետրվարի 25-ին Երևանում արվեստանոց էր այրվում։ Կրակը վիշապի պես խժռեց այդպես էլ կյանք չառած կոթողների էսքիզները ու դրանց մարակերտները։ Կրակը խլեց ամեն ինչ, նաև այդ արվեստանոցում եղած կյանքը։ Կարլեն Նուրիջանյանը զոհվեց իր դեռևս չկերտված քանդակների հետ նույն սենյակում։ Գեղանկարիչ Ուղուբեն Ադալյանը, ով եղել է քանդակագործի մտերիմ ընկերներից մեկը, իր հուշերում գրում է. «Շտապում, շատ էր շտապում. Կարծես թե սիրտը վկայում էր, որ չի հասցնելու իր գործել իր նպատակը, ազգային էպոսը ներկայացնել մոնումենտալ արձաններով»։ Եվ թեև վաղաժամահն ընդհատեց քանդակագործի ստեղծագործ անդադրում որոնող մտքերով ու եղանդուն արարող ոգով լի կյանքը, բայց և այնպես Կարլեն Նուրիջանյանի այսօր մեզ հայտնի աշխատանքները, որոնք հագեցած են պայքարի ուժով, այսօր էլ ևս առիթ են տալիս խորհելու նրա մասին, որպես մի քանդակագործի, ով ծնունդ տվեց էպիկական ու ոգեղեն անմահ կերպարների։ Ցավում եմ, որ Կարլեն Նուրիջանյանի բազմաթիվ արժեքավոր ստեղծագործություններ, որոնք տեղադրված են Հայաստանի տարբեր վայրերում, բնակավայր վայրերում, ի տարբերություն Հայկ Նահապետին և Վահագն Վիշապաքաղնի, հայտնի չեն ոչ միայն արտասահմանցիների, այլ նաև հայերի և հայաստանաբնակ մարդկանց համար։ Հուսով եմ, որ այսքան տարիներ անց մենք վերջապես կկարողանանք արժանին մատուցել վարպետին։ Մովսես Խորենացին Կարլեն Նուրիջանյան ուսանողի ավարտական աշխատանքներ։ Քերթողահայր Խորենացու Քարեղեն գրկում էր քնել իր ստեղծագործական ճանապարհին դեռ առաջին քայլերն անող 20-ամյա հեղինակը։ Տասնամյակներ անց վարպետի մահից հետո Մովսես Խորենացու մեծադիր կոթողն անհետացավ։ Ոչ ոք չգիտի որտեղ է այն հիմա։ Պատմահոր արձանը զոր ու յուրահատուկ մի քերթվածք պարզապես անհետացավ, ինչպես Կարլեն Նուրիջանյանի սրբազան երազանքը առասպելների այգին։
Ուրեմն ասեցի Կարլեն ջան, ասեցի քո ռամկեքիցդ պիտի մի հատ ինձ տաս, որպես հիշատակ։ Եվ սա գիտեք ինչ եմ պահում, ոչ որպես շրջանակ։ Ինչ ասեմ, Կարլենից սա է մնացել ինձ հիշողություն։ Տեսեք թե նա ոնց էր փող աշխատում։ Եվ աշխատում էր գումարը, որպեսի իր գաղափարներ իրագործի։ Բրոնզով պատում էր, շատ գեղեցիկ էլի, այս թանգարաններում կարող պատայի եւ Լուվրում էր սենց մի հատ շրջանակ լիներ նկարի համար։